Այսօր կայացավ համար 35 տարածքային ընտրական հանձնաժողովի վերջին նիստը, որը վարեց հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը։ Որակարգում 4 նախագիծ էր ընդգրկված. առաջինը Սյունիքի մարզի Կապան համայնքի ղեկավարի 2018 թվականի հոկտեմբերի 21-ի արտահերտ ընտրություններում տեղամասային ընտրական հանձնաժողովների գրանցամատյաններում քվեարկության օրն արձանագրված խախտումների վերաբերյալ էր։ Երկրորդը վերաբերում էր նույն ընտրությունների քվեարկության արդյունքներին ամփոփելուն, երրորդը վերջնական արդյունքների արձանագրմանը, չորրորդը համայնքի ղեկավարի ընտրվելու մասին էր։ Հիմք ընդունելով նախորդ 3 կետերի վերաբերյալ որոշումները, Սերգեյ Սարգսյանը հայտարարեց. Որոշում թիվ 9A. Սյունիք մարզի Կապան համայնքի ղեկավար ընտրվելու մասին։ Հիմք ընդունելով թիվ 35 տարածքային ընտրական հանձնաժողովի 2018 թվականի հոկտեմբերի 26-ին կազմված Սյունիք մարզի Կապան համայնքում համայնքի ղեկավարի ընտրության քվեարկության արդյունքների արձանագրությունը, թիվ 35 տարածքային ընտրական հանձնաժողովի 2018 թվականի հոկտեմբերի 26-ի Սյունիք մարզի Կապան համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների 21-10-2018 թվականի ընտրությունների քվեարկության արդյունքներին ամփոփելու մասին թիվ 8-ի որոշումը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 118-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով և երկրորդ մասով թիվ 35 տարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է 2018 թվականի հոկտեմբերի 21-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Սյունիք մարզի Կապան համայնքի ղեկավարը ընտրվել Գևորգ Ռազմիկի Փարսյանը։ Շնորհավորում ենք մեր համայնքի նորընտրել ղեկավարին։ Ընտրության օրվան հաջորդող բողոքարկման ժամկետում որևէ դիմում բողոք չի արձանագրվել, ուստի Սերգեյ Սարգսյանը ընտրությունը համարեց կայացած։ Ընտրությունները կայացած եմ համարում, քանզի այս պահին այս դրությամբ բողոքարկման ոչ մի խնդիր չի եղել։ Գրանցամատյաններում գրված վստահված անձանց բողոքարկման այնինչ որ վերաբերում են մենք ուսումնասիրել ենք, հիմնական արդյունքների վրա չէին ազդող այդ բողոքարկումները։ Հանձնաժողովի անդամների հատուկ կարծիք չկար գրված ոչ մի արձանագրությունում, բողոքարկման ժամկետը ընտրության հաջորդ 2 օրն են։ Փաստորեն ստանալով բողոքարկման մենք մեր որոշումները ուսումնասիրելու գրանցամատյանները կայացրեցինք, այսօրվա նիստում վերջնական արդյունքների ամփոփումն էր և համայնքապետի ընտրման որոշումն ենք կայացրել։ Համար 35 տարածքային ընտրական հանձնաժողովի որոշումն արդեն իսկ ուժի մեջ է, այն կհանձնվի նաև Սյունիքի մարզպետարանի համապատասխան վարչությանը։ Ընդունված կարգի համաձայն տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ փոխանցում է մարզպետարան, որոնքով համարագրված 5 օրվա կտրվածքում մենք մեր որոշումը պետք է ներկայացնենք, բայց այսօր կներկայացնենք, անմիջապես կարող են և այսօր, և վաղը աշխատանքային օրը։ Սյունիքի մարզպետի որոշմամբ առաջիկայում նոր ղեկավարը կստանձնի իր պարտականությունները։